Ինչպես կարող են աշխատողները պաշտպանել իրենց աշխատանքային իրավունքները։ Գործազորային դրական կարգավորումներն ու արքա վերահսկողության համակարգերը Որոնք են այդ մարմիններն ու համակարգերը Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը իր կանոնադրական գործառույթների շրջանակներում իրականացնում է աշխատանքային օրենսդրության պահանջների պահպանման նկատմամբ վերահսկողություն Աշխատատեղում աշխատողների առողջության պահպանման եւ անվտանգության ապահովման վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պարտադիր պահանջների, այդ թվում աշխատանքի անվտանգության կոլեկտիվի վանհատական ապաշխանից միջոցների արկայության պահպանման եւ շահգործման նկատմամբ Մինչեւ 18 տարեկան անձանց ինչպես նաև հղի կամ երեխային կրծքով կերակրող կանանց եւ երեխա խնամող աշխատողների համար աշխատանքային օրենսդրությամբ սահմանված երաշխիքների ապահովման նկատմամբ։ Միաժամանակ 2019 թվականի դեկտեմբերի 4-ին աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխություններով նախատեսված է որ 2021 թվականի հուլիսի 1-ից իրականացվելու է աշխատանքային օրենսդրության պահանջների կատարման նկատմամբ ամբողջական վերահսկողություն։ Հաջորդ մարմինը Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն է։ Աշխատողի աշխատանքի ընդունումը Հայաստանի Հան հարկային օրենսդրությամբ սահմանված կարգով հաշվառելու այդ թվում գրավոր չձևակերպելու կամ նոր աշխատողի համար սահմանված ժամկետում գրանցման հայտ չներկայացնելու կարգավորումների, ինչպես նաև վարձու աշխատողների աշխատավարձերի նկատմամբ, որպես եկամտային հարկի եւ սոցիալական վճարի հաշվարկման օբյեկտի վերահսկողությունն իրականացնում է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն։ Մյուս մարմինը դատական համակարգն է։ Համաձայն Աշխատանքային օրենսգրքի 30-րդ հոդվաጺ առաջին մասը եւ 265-րդ հոդվաጺ առաջին մասի, մասի աշխատանքային իրավունքների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիական տվյալների օրենսգրքով սահմանված գործերի ենթակայությունը համապատասխան իրականացնում է դատարանը։ Այս մասով տեղեկացնում ենք նաեւ. Աշխատանքային օրենսգրքի 30-րդ հոդվաጺ առաջին եւ երկրորդ մասերի համաձայն աշխատանքային օրենսգրքով կարգավորվող հարաբերությունների համար հայցային վաղեմության ընդհանուր ժամկետը 3 տարի է։ Ի աշխատողի պատվի եւ արժանապատվության պաշտպանության աշխատավարձի ինչպես նաեւ աշխատողի կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման պահանջներով հայցային վաղեմություն չի կիրառվում աշխատավարձի եւ դրան հավասարեցված վճարումների ցեթ կապված այլ գումարների գանձման եւ աշխատանքային վճերի վերաբերյալ հարցերով ինչպես նաեւ խեղման կամ առողջության այլ վնասման ինչպես նաեւ կերակրողի մահվան հետևանքով պատճառված վնասի փոխհատուցման վերաբերյալ հայցերով հայցվողները Դատարանում պետական турքի վճառումից ազատվում են։ Պետական турքի մասին օրենքի 22-րդ հոդվաጺ Ա և Գ կետերով։ Հաջորդ մարմինը ареստակցական միությունն է։ Համաձայն աշխատանքային օրենսգրքի 38-րդ հոդվաጺ 2-րդ մասի աշխատանքային իրավունքների պաշտպանությունը իրականացնում են աշխատողների ներկայացուցիչները։ Իրականացնում է ареստակցական միությունների աշխատողների ժողովների կամ համաժողովի, ինչպես նաև ընտրված ներկայացուցիչների միջոցով։ Հաջորդը արբիտրաժային տրիբունալն է։ Համաձայն աշխատանքային օրենսգրքի 264-րդ հոդվածի 3-րդ մասի, աշխատանքային վեճերը, քաղաքացիական դատավարության օրենսգրքի եւ արբիտրաժի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջներին համապատասխան կարող են հանձնել արբիտրաժային տրիբունալի լուծմանը։ Եթե աշխատողը եւ գործատուն միջև կնկվել է համաձայնություն կամ կոլեկտիվ պայմանագրով նախատեսված է վեճն արբիտրաժային հանձնելու հնարավորություն։ Ինչ հարկելի աշխատողներ, հետեւաբար ոչ միայն աշխատանքային օրենսդրության պահ երի կատարման նկատմամբ ամբողջական վերահսկողության համակարգի ներդնումը ողջորում են ձեր խախտված աշխատանքային իրավունքները պաշտպանել վերենշված պետական մարմինների եւ կամ դատական ու արտադատական մարմինների միջոցով։ Մինչ այդ խնդրում ենք ըմբռնումով մոտենալ ստեղծված իրավիճակին, քանի որ 2013 թվականին աշխատանքի տեսչության վերակազմակերպումից հետո աշխատանքային օրենսդրության պահանջների կատարման նկատմամբ ամբողջական վերահսկողության համակարգի վերականգնման աշխատանքները արդեն 2019 թվականից աշխատանքային օրենսգրքի համապատասխան փոփոխությունների արդյունքում հաջող ընդհացքի ստացել։ Եվ ընդամենը 1 տարի հետո Հայաստանում կներդրվի աշխատանքային իրավունքի պահանջների կատարման նկատմամբ ամբողջական վերահսկողության համակարգ։